Ընդհանուր առմամբ դուք նախագահի որակների մասին խոսելով ասում եք, որ պետք է երկրի ժողովրդի մասին մտածող լինի։ Վարչապետի դեպքում ընդդիմությունը քննադատում է, որ երկրի մասին չի մտածում երկրի ղեկավարը և գնում է թուրքերի հետ ինչ-որ հարաբերությունների, որոնք անընդունելի են իրենք համարում։ Դուք ինչ տեսակետ ունեք սրա շուրջ։ Ես չհասկացա, արդը չհասկացա, այսինքն վարչապետը իմի մեր վարչապետն է, որ ասենք ժողովրդի մասին չի մտածում։ Ընդդիմության տեսակետն է, որ առանց ժողովրդի կարծիքը հայտնելու գնում է ինչ-որ հարաբերությունների կարգավորման Թուրքիայի հետ։ Ուրեմն, եթե լսենք ընդդիմության, պետք է ձեռներս բարձրացնենք ու մանանենք, հանձնվենք բոլորին։ Ինչ է նշանակում, որ չի մտածում, ինչ է, ասենք պետք է բան արվի, այդ բոլոր հանդիպումները, բոլոր բանակցությունները պետք է լինի, ում ընդդիմության հարցն է, հա։ Ժողովուրդը քվեն տվել է վարչապետին, վարչապետը այդ քվեով աշխատում է, որ պետության որպեսի վնաս չտան, մենք պետք է պետության մասին մտածենք, Թուրքիայի հետ մենք ինչ ձևով կարանք խոսանք, սպառնալիքով, հա, Թուրքիայի հետ պետք է խոսանք մենք, ես 100 տարի խոսացել եք սպառնալիքով, ինչ ենք բան արել օգտվել, վերջապես մենք պետք է հասկանանք, մենք երկիր ենք, պետություն ենք և մենք ունենք հարևան պետություններ, որոնց հետ պետք է մենք խոսենք։ Ընդդիմությունը համարում է, որ իշխանությունը ոչ թե խոսում է, այլ իրենց բնորոշմամբ խաղաղություն է մուրում։ Մենք չունենք ընդդիմություն, ունենք ռեֆանշիստներ և Թուրքիայի ու Ադրբեջանի գործակալներ, ես հետենց գիտեմ։ Դե իրենք էլ այլ մեղանդրանքներ են հնչեցնում, որ իշխանությունը Արցախի հարցով հողեր հանձնեց, պարտության բերեց երկիրը։ Ուրեմն ընդդիմությունը արդեն մի տարի, տարեկես այդ բաները խոսում է, չէ՞, միչև պատերազմներ, ինքը դա ընդհատ խոսում էր, ինքը իշխանությունն է ուզում, ինքը ասում է, մեզ տվեք իշխանություն, իշխանություն տվեք ու տեսեք ինչ ենք անելու, ոնց ենք կործանելու Հայաստանը, հավետ։ Մենք էլ այդ իշխանությունը չենք տալիս, որ իրենք չկործանեն Հայաստանը, իսկ ինչ վերաբերում Արցախին, որ անդադ Արցախը իրանք սարքել են իրանց համար դրոշակ, Արցախի խնդիրը ասվելա, որ Մինսկի խումբն է զբաղվում, այս վերջում էլ, որ Ալիևը վայրահատչություններ արել, նորից Մինսկի խմբի անդամ պետություններ ասին, որ դա Մինսկի խմբի խնդիրն է, որ իրանք պետք է այդ հարցը լուծեն։ Այդ հարցը չբերենք Հայաստանի հետ կապենք, ուրեմն իրանք այնքան հայրենասեր են դառել, որ Արցախի համար քիչ մնա, չգիտեմ ինչ անեն, թող ինքնասպանել են, եթե այդքան Արցախը բան են անում, Արցախի համար մտածում են, տանջվում են, թող ինքնասպանել են։ Ինչո՞վ է դա օգնելու այս իրավիճակում։ Իրենց է օգնելու, որ իրանք պրծնելու են իբր Արցախի մասին վերջանում իրաց մտածածը։ Ման Մելքոնյան, կա հստակ կոնցեպտ, ինչ ձևով է բանակը զարգանալու, առաջնահերթությունները, որոնք են և իսկապես աշխատանք տարվում է արդյոք։ Այո, կա այդ կոնցեպտը, որ արվում է ամեն ինչ, ու դա պետք չէ, որ ամեն մարդ իմանա։ Իմանան ու սկսեն գրել, տպել բան, թուրքերը տենան, ադրբեջանցիները տենան, բանակից բաբշե պետք գործ չունեն անդիմությունը, հարց չպետի, ոչ մի հարց բանակի մասին չպետի տվեց։ Դե իրենք ասում են իշխող ուժից կարողանում են գնալ սահման, զորամասեր, հետևել ինչ-որ գործընթացների, բայց իրենց հնարավորություն չեն ընձեռում, որպեսզի գնան իրենք էլ ծանոթանան իրավիճակին։ Իրենք սուտ են խոսում, իրենք նամակ են գրում նախարարի, որ մեզ ուղարկեք սահմաններ, բանակը պարապ չի, որ զբաղվի բոլորով, ամեն մեկին մի հատ ավտոմատ տրամադրի, տես իրենք արդեն դիմել են նախարարին, ու մեր հանձնաժողովը, պաշտպանության և անվտանգության հանձնաժողովը, հիմի դիմել է նախարարին ցուցակներով, հիմի իրանց ամեն մեկին առաջարկվել է, որտեղ եք ուզում քնաք սահման, հիմի բոլորին էլ հատվածա բանը տրվել է, իրանք ասել են, նշել են, որ ամեն մեկը որ հատվածն է ուզում, մենք էլ դիմել ենք պաշտպանության նախարարության, անձնաժողովը դիմել է պաշտպանության նախարարության, տվել է ցանկը, իրենք էլ վաղը եւ այդ արդեն բոլորը գնում են սահմանները, թե մեր անձնաժողովի անդամները, թե
te îndimadir pagama vor nere, obchir țancuțiune înaitne, că nu men, car goiuțiunii, amen me că el nu nahara în cărum atenziu arcă că sunt niște promeniște, ce? Car goiuțiunii, car copcă nu men. Chimi bagă că n-a lui în can, te n-a ghince în care lui mi.